Ես Ժենիկն եմ, ապրում եմ Վարդենիսում, ունեմ 6 անչափահաս երեխա։ Ես շատ շնորհակալ եմ մեր շատ սիրելի բարերարից, որ մեզ աջակցեց և ունենանք եկամտի աղբյուր և մեր փոքրիկներին Կաթը ապահովեք, մածուն, պանիր, կաթնամթերք։ Կաթնամթերքով։ Շատ-շատ շնորհակալ եմ մեր սիրելի բարերար Արթուր Սաղաթելյանից։ Դուք էլ սովորեցիք անունը Արթուր Սաղաթելյանի, հուշում են ձեզ։ Հա, Արթուր Սաղաթելյանը Ամերիկայում է ապրում։ Տեսեք, այնքան հետաքրքիր է, որ ինքը Ամերիկայում, դուք էստեղ, բայց ինքը ձեր համար կով ա։ Ինքը շատ, ինքը անձամբ ձեզ է հովանավորել, ու բայց ինքը Հայաստանում շատ ընտանիքների արդեն հովանավորել է։ Ժեն ջան, նայեցի, որ վառարանը փայտ չեք օգտագործում, աթար։ Այդ մի կողմից լավ է, որ կովից նաև աթարը կարաք պահեք ու ձմեռվա վառելիքներ, չէ, ապահովեք։ Իսկ այդ մի կովը կհերիքի այս գեղեցկուհիներին, այս գեղեցիկ տղաներին, ասենք մի կով 6 երեխա, կկարողանաք հերիքացնել։ Կաթնամթերքով կարող ենք, բայց վառելիքով հաստատ։ Հա, դե այդ կողքից ոչինչ, կարևորը առողջ լինեն բալիկները։ Իսկ կարող ենք կովին էլ նկարել։ Համաձայն եք ձեր կովիկին նկարենք երեխան։ Всё, գնացինք։ Ճիշտն ասած, իմը հոր եղբայրը ասեց, բերում էր, այնտեղ տաք է էլի։ Հա։ Ստեղ ցուրտ է, երևի դուք զգաք։ Հիմա տեղափոխելու եք կովին, քանի որ ստեղ ցուրտ է մի քիչ, հա։ Շատ լավ, հա։